Շնորհակալություն, պարոն Դանիելյան։ Ինչպես գիտեք, ինչպես մեր քաղաքացիներն են տեսնում, կառավարությունը գրեթե ամեն նիստում հսկայական գումարներ է հատկացնում Հայաստանի Հանրապետության ճանապարհների բարեկարգմանը։ Տարեկան հարյուրավոր կիլոմետրերով ճանապարհներ են նորոգվում, բայց այդ ճանապարհները ինչ-որ կարճ ժամանակահատվածում սկսում են փչանալ գեր բեռնված մեքենաների պատճառով։ Այս խնդիրը լուծելու համար մենք Սիսիանում կշերք տեղադրեցինք, բայց տեղի քաղաքացիներից ինձ օրինակ կահազանգեր են գալիս, որ այնտեղ կան հստակ կոռուպցիոն շատ մեծ ու շատ ռեալ ռիսկեր։ Ինչու՞ն է կայանում հարցը։ Կա որ գերբեռնված մեքենան, հստակ գերբեռնված մեքենան մոտենում է կշերքին և պարզվում է, որ գերբեռնված չի, ու կա նաև ինչ-որ շրջանցող ճանապարհ, Իշխանասարի Խաչմերուկ, Շաքե, Անգեղակոտ այդ հատվածով։ Շրջանցում են կշերքը փաստացի, ու ներողություն եմ խնդրում, հիմա ավարտում, պարոն Արշակյան, ու նորից գերբեռնված մեքենաներով դուրս գալիս ճանապարհ։ Ինձ մի հարց է հետաքրքրում. ի՞նչն է դժվար այդ կշերքի մոտ կանգնած տեսուչների վրա տեղադրել բոդի կամերաներ, հսկել այդ կշերքի հետ կապված բոլոր իրենց կոճակ կոչվածները, որ ոչ մի միջամտություն չկարողանան ունենալ ու ամբողջը լայվ ռեժիմով ունենալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան։ Հարցը իհարկե կառավարության համար առաջնահերթություն է, այն իմաստով, որ նման մեծ կապիտալ ծախսերի ներդրումը ենթադրում է նաև դրանց պատշաճ վերահսկողությունը։ Եվ եթե կհիշեք, մի քանի ամիս առաջ նաև այստեղ ներկայացվեց և ընդունվեց վարչական իրավախախտումների մասին օրենքը, ըստ որի պրոգրեսիվ էր դառնում, տուգանքի նշանակում է համաչափ հենց բեռի, յուրաքանչյուր բեռնվածքի համար ավելացնում էր տուգանքի չափը, նախկինում ֆիքսված էր։ Իսկ ինչ վերաբերում է կոռուպցիոն ռիսկերին, իհարկե դրանք ցանկացած դեպքում առկան, եթե մարդկային միջամտությունը բացառված չի, այո, նման մտավախություններ, որը բարձրացրեցիք, մեզ մոտ ևս առկան, և այս խնդիրը համակարգային լուծելու համար այս պահին կառավարությունը հայտարել է երկփուլ մրցույթ, որով մենք ակնկալում ենք ներդնել կշռման թվայնացված ավտոմատացված համակարգ, առաջին փուլը արդեն հայտեր ընդունվել են, և եթե բացեմ որոշ փակագծեր, ենթադրվում է, որ ընթացքի մեջ մեքենան պետք է կշռվի և բոլոր որոշումները, մինչև ակտի ընդունումը և տվյալ իրավախախտում իրականացնողին հասցնելը իրականացվի ավտոմատացված։ Պարոն Դանիելյան, թույլ տանք թող արձագանքի, որտեղ ժամանակը սպառվել է, համեցեք։ Շատ լավ, շնորհակալություն։ Խնդրեմ ուրեմն ասեք, թե ինչքան ժամանակ է անհրաժեշտ այդ հարցի լուծմանը հասնելու համար, և երկրորդ, դուք ինչ-որ տեսչականներ, ինչ-որ անելիք ունեն շրջանցող ճանապարհի հետ կապված, թե հարցը ամբողջությամբ ընկնում է ոստիկանության տիրույթ փաստացի, սա մեկ հարց, և որպես երկրորդ հարց կխնդրեի նաև նշել, մենք անցած անգամ հարցպատասխանի ժամանակ էլի խոսեցինք բենզա և գազալցակայանների թերլցումների հետ կապված, ասացիք, որ էլի նորից ավտոմատացման այդ պարտադիր պահանջի ճանապարհով են գնում, այս պահի դրությամբ ինչքան ենք առաջ գնացել մեր նախորդ հարցպատասխանի հետ կապված, և նորից ինչքան ժամանակ է անհրաժեշտ դրա համար, որպեսզի դրան վերջնականապես հասնենք, ու ուղղակի որպես թիվ ցուցիչ, որ ունենանք, էլի հիմա ապրիլ ամիսն է, հունվար, փետրվար, մարտ ամիսներին քանի բենզա գազալցակայան է տուգանվել թերլցման համար Հայաստանում, եթե ունեք թիվը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան։ շրջանցող ճանապարհների հետ կապված խնդիր իրականում դրանումն է, որ պետությունը ինքն է պարտավոր ճանապարհին որևէ հատվածում կանգնեցնել և կշռումը իրականացնել, և եթե տվյալ քաղաքացին անձը ճանապարհը իրեն հասանելի և կարողանում է շրջանցել, ըստ էության դա օրենքի խախտում չեն կարող դիտարկել և պատասխանության ենթարկել։ Մեր նպատակն է այդ ճանապարհների շրջանցողներով այդ նոր կշերտներ այնպես կահավորել, որ որևէ եղանակով շրջանցելու պարագայում միևնույն է տվյալ վարորդը հայտնվի կշռման դաշտում և կշռվի, և այդպիսին է եղել տեխնիկական առաջադրանքը ներկայիս մրցույթի համար, որ իրականացվում է։
Ինչ վերաբերում է արգելոճիկների եւ բենզալացակայաներին, այո, վերահաստատելով այդ մեր նպատակը, որը թվայնացման պետք է նաեւ չափագիտական կանոնների վերահսկողությունը իրականացնենք, նախագիծը գրեթե ավարտական փուլում է, ձգձգվեց զուտ, որտեղ տեխնիկական մասը անհասկանալի էր, ինչպես կարող ենք թվայնացնել նվազագույն ֆինանսական ռիսկ կրելով տնտեսվարողների համար, բայց կարծես թե այդ մասը եւս ավարտում ենք։ Իսկ այս պահին չեմ կարող ցավոք տվյալներ չեմ հիշում, որ ասեմ, ինչպիսի թերլեցումների համար ինչ տուգանքներ կան, բայց կարող եմ գրավոր ձեզ ներկայացնել քանակը և պատասխանության չափը, որտեղ այդտեղ ևս թարմ օրենսդրական փոփոխություններ ունենք, թե վարչարության իրականացման տեսանկյունից համահունչ, էլի պրոգրեսիվ և այլն։ Շնորհակալություն։